Տիրոջը կօրհնեմ ամեն ժամանակ։ Նրա փառաբանությունը միշտ իմ բերանումը պիտի լինի։ Թող իմ անձը Տերովը պարծենա, խեղճերը թող լսեն և ուրախանան։ Մեծացրեք ինձ հետ Տիրոջը, թող իրար հետ բարձրացնենք նրա անունը։ Ես խնդրեցի Տիրոջը, և նա պատասխան տվավ ինձ, և իմ ամեն ահ ու վախից ազատեց ինձ։ Նրան են մտիկ տալիս և լուսավորվում, և նրանց երեսը չի ամաչի։ Այս խեղճը կանչեց, և Տերը լսեց, և իր ամեն նեղություններից փրկեց նրան։ Տիրոջը հրեշտակաբանակ է շինում նրանից վախեցողների 4 կողմովը և փրկում է նրանց։ Ճաշակեցեք և տեսեք, որ Տերը քաղցր է։ Երանելի է այն մարդը, որ հուսացած է նրան։ Վախեցեք Տերիցը, ով նրա սուրբեր, որովհետև նրանից վախեցողների համար պակասություն չկա։ Առյուծի կորյունները կարոտում են և սոված են, բայց Տիրոջը խնդրողները ոչ մի բարիքի պակասություն չունեն։ Եկեք, որդիկ, լսեցեք ինձ։ Ես Տիրոջը երկյուղը սովորեցնեմ ձեզ։ Ով մարդ, որ կյանք ես ուզում և լավ օրեր սիրում, բարություն տեսնելու համար, պահիր քո լեզուն չարությունից և քո շրթունքները, որ նենգություն չխոսեն։ Հեռացիր չարիցը և գործիր բարին, խնդրիր խաղաղություն և նրա ետևից գնա։ Տիրոջ աչքերը արդարների վրա են, և նրա ականջները նրանց աղաղակի վրա։ Տիրոջ երեսը չարագործների վրա է, որ նրանց հիշատակը երկրիցը ջնջե։ Արդարներն աղաղակում են, և Տերը լսում է, և իրանց ամեն նեղություններից փրկում է նրանց։ Տերը մոտիկ է սրտով կոտրվածներին և փրկում է հոգով փշրվածներին։ Շատ են արդարի նեղությունները, բայց Տերն այն ամենից փրկում է նրան։ Տերը պահում է նրա ամեն ոսկորները, որ նրանցից ոչ մեկն էլ չկոտրվի։ Չարությունը ամբարշտին կսպանե, և արդարին ատողները կդատապարտվին։ Տերը փրկում է իր ծառաների անձը, և բոլոր նրան հուսացողները չեն դատապարտվի։